Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի անունը փառավորվի, ով Աստծո ժողովուրդ։ Իրականից երանելի օրերա, որ այս օրերին մենք կարող ենք մեր հոգևոր սովը բավարարել։ Ինչ թեմաներ, որ պետք է Աստված մեզ տալիսա, տալիս ենք ձեզ, որպեսզի դուք ոչ մի բանի կարիք չունենաք, ինչպես եւ այս օրվա թեման։ Իրականից Տերը ասում է, որ օրեր կգան ոչ թե հացի սով, ով Սեմ մարգարության մեջ կա գրած, ոչ թե ջրի սով, հապա Աստծո խոսքի սովա լինելու, եւ նույն ով Սեմ մարգարության մեջ գրված է, որ իմ ժողովուրդս կործանվում է, կորուստ է գնում, գիտություն չունենալու պատճառով։ Ուրեմն ոչ թե Աստծո խոսք չիմանալու պատճառով են կորուստ գնում, Աստծո խոսքը իմանում են, և բայց Աստծո խոսքի ծուրը մեկնությունը կործանում է և մեկնողին և լսողներին, ամեն։ Ուրեմն այսօրվա պատգամի թեման հենց այդպիսի մի խորհրդավոր թեմա է, այսօրվա պատգամ էլի, որ վերնագիրը բնաբանը կընթերցեմ, որ շատ ծուրը մեկնության վարսկան հովիվները մոլորեցրել են շատ ամուսնացած զույգերի։ Ուրեմն պատգամի վերնագիրն է, որ թե ծնությունը օրհնություն է, ոչ թե տառապանք ու չարիք։ Ուրեմն շատ մարդկանց համար որդի ծնությունն է դժվար, որդի կամ դուստրեր չեն ունենում անեսքի պատճառով, որ կխոսենք։ Շատերի համար էլ որդի ծնությունը դարերա չարիք ու տառապանք, վախենում են այդ սենյակը մտնեն, անկողին մտնեն, որ նորից զավակներ չունենան։ 8, 10, 15, 18, չգիտեմ որ համարի համեմատ են այդ անժուշկալ վարքագիծը ձևավոր է։ Չեն հասկանում, որ դա անժուշկալություն է։ Հիշեք, որ Սուրբ գրքում գրված է, որ դա անմաքուր արաբերություն է։ Կընթերցեմ այդ համարները։ Ղերտացիս 15-րդ գլխում գրված է, որ եթե մեկը մոտիկանա իր կողակցին զավակ ունենալու պատճառով, ինքը անմաքուր է համարվում, մինչև իրիկուն անմաքուր լինի, ջրով լվացվի ու հետո մաքուր է։ Ու նաև գրված է, որ ամուսնացածները չամուսնացածի պես պիտի լան Կորինթացիս 7-րդ գլխում։ Կուզեմ ընդերցել նաև մի թեմա սուրբերի մասին, որ ճշմարիտ սուրբերը այդ շար սեռական ցանկությունը չեն ունեցել, որ մարդի կորորի օգուց լեսվելով պիտի ամուսնացածները հասնեն չամուսնացածի վիճակի, ներքինիներ դառնան, որոնք իրենց ներքինացրեցին երկնքի արքայության համար։ Հիշում եք, հիմա կարդում եմ Կորինթացիս 7-րդ գլուխը, որ կույսի և ամուսնացածի մասին բանա բացատրում, և այդ դրվագում իրականից հասկացեք, որ ամուսնացած կինը ու ամուսնացած տղամարդը կույսի պես չեն կարա հոգով և մարմնով սուրբ լինեն, քանի այդ պիղծ բնությունը իրենց սեռական կրքերով, անոնք որ Քրիստոսինն են, իրենց բոլոր բնական կրքերը կհանեն ու Քրիստոս կհակնեն, ու նոր արարած կդառնան, և էր ալու արուեք չի լինի, ծառա ազատ չի լինի, Քրիստոսը կլա ամեն բանի մեջ։ Ուրեմն հոգևոր մանուկ ժամանակաշրջանը անժուշկալ ժամանակաշրջանը, այդ ժամանակաշրջանում դու զավակներ պիտի ունենաս ու քիչ-քիչ մարի ու քո կողակցի հետ ապրես, որպես քուր եղբոր, պես ինչպես Աբրահամն էր, չէ՞ ասում, իմ քույրն է, ամուսնացածները չամուսնացածի պես, և այդ չար մարդկային սեռական կիրկը կփոխվի աստվածային սուրբ սիրո, ամեն։ Այդ չար կրքից բխող սերը կմեռնի Աստծո սուրբ օգուց, ներքին աստվածային կյանքը, եթե քո մեջ աճե մեծացելա, այդ կյանքից կբխի աստվածային սեր, և զույգերը իրար կսիրեն Աստծո սիրով, ոչ թե կրքի սիրով։ Դրա համար են մարդիկ, որոնց կյանքում Աստծո սերը չկա, կրքի սերն էլ բացակայում է, իրարից բաժանվում է, ամեն։ Ուրեմն ես ընթերցեմ այս համարները, որ դու հասկանաք, որ կարան ամուսնացածները լինեն չամուսնացածի պես, և հասկանաք, որ իրականից, եթե մեկը ամուսնացած է, այդ կրքերի գերի է, ինքը մարմնով սուրբ չի, իսկ կույսը, որ դրան չունի ու ներս էլ սրբացած է, Հիսուսը հագած է, կույսը հոգիով և մարմնով։ Ահա, 29-րդ խոսք, 7-րդ գլուխ։
բայց այս կսեմ եղբայրներ, որ որոշումի ժամանակը կարճացած է, ալանոնք որ կին ունին, այնպես ըլլան, որպես թե չունին։ Ուրեմն ամուսնացածները գիշեր ցերեկ դրանով չզբաղվեն, խելքը միտքը չլինի այդ չար ցանկությունները, այդ սեռական հարաբերությունները, դրան քիչ-քիչ պիտի մարեն ու հոգևոր կրքերի, հոգևոր սիրո փոխվեն, ամեն։ Եվ հիշեք նաև հաջորդ համարը նույն գլխի 32-ից, բայց 7-րդ գլուխ, առաջի կորընթացից 7-րդ գլուխ 32, բայց ես կուզեմ, որ դուք անոք լակ, վասնզի չամուսնացած մարդը տիրոջ գործով մտահոգ է, թե ինչպես տերոջը հաճելի ըլլա, իսկ ամուսնացածը աշխարհի զբաներով մտահոգ է, թե ինչպես իր կնոջը հաճելի ըլլա, եւ ամուսնացած կինը ու կույսը կտարբերվեն իրար մե։ Վասնզի 34 համարն եմ ընթերցում, այդ համարն է։ Վասնզի կույսը տիրոջ բաներով կմտահոգվի, որպեսի ինքը սուրբ ըլլա հոգիով ու մարմնով, իսկ ամուսնացած կինը աշխարհիս բաներով կմտահոգվի, թե ինչպես իր երկանը հաճո ըլլա։ Ուրեմն նույն ընթերցում եմ Ղևտացիների 15-րդ գլխում, որ իրականից իմանաք, որ այդ սեռական կրքեր ունեցողները եւ դրանով զբաղվողները անմաքուր հարաբերությունների մեջ են, չեմ ասում մեղք են եւ դրանով կկործանվեն, բայց սուրբեր չեն։ Սուրբերը իրականից ին անած քրիստոսակազները, Գաղատացիս 3-րդ գլուխ 27-28-ում գրված է, անոնք որ քրիստոսով մկրտվեցան, հին անեցին ու քրիստոսական, քրիստոսը վրայներից ական, ալասկե հետո ոչ արուկա, ոչ էլ էկ, ոչ ծառա, ոչ ազատ, ոչ էլ սեռական կիրք ու ցանկություն, քրիստոսի ամեն բանի մեջ։ Դրա համար Պենտեկոստից հետո ովքեր հաղորդություն էին ընդունում, այդ չար կրքերից ազատ էին, ամեն նոր հաղորդություն էին ընդունում, բայց այսօրվա հաղորդություն ընդունողները այդ կրքերի գերի են, անգամ երեքօր չեն կարում սուրբ կյանքով ապրեն, ամեն։ Բայց ոչ միտեղ գրված չէ երեքօր սուրբ կյանք ապրի երկու հաղորդության, գրված է հին մարդ իր կրքերով վառի, քրիստոս նաքի, նոր արարած դարձի, նոր հաղորդության անդամ դարձի, ամեն։ Որպիսի թեմայի շեղվենք, ընթերցեմ այդ Ղևտացիների 15-ը, որ սուրբ գրքով եւ օրենքում գրված բարերով ձեզ ապացուցեմ, դու ինձ սխալ չհասկանաք, Եբրայեցիների 13-րդ գլխում գրված է, ամուսնությունը բարի ու պատվական է, սուրբ է, անկողինը սուրբ եւ անարատ, բայց Աստված պիտի դատի պորնիկներին ու շնացողներին, բայց հասուն ինը անած քրիստոսակացները արդեն ամուսնացածները չամուսնացածի պես ներքինիներ են դառնում, ինչպես Մատթեոս ավետարանում գրված է 19-րդ խոսքում, ընթերցը գլխում, որ ոմանք էլ իրենց ներքինացրին երկնքի արքայության համար, ոմանք մոր որովայնից այդ չարցանկությունները չունեին, ոմանք մարդոնց կողման է ներքինացան, որը բացատրել են ձեզ արդեն ավետարանների մեջ, ոմանք էլ իրենց ներքինացրին, ժուշկալացան, հին մարդ իր կրքերով անեցին ու քրիստոսական, որ այդ կրքերը չունի էլ երկնքի թագավորության արքայության համար, ամեն։ Իսկ ովքեր այդ կրքերի գերի են, իրանք գլ քրիստոս ակաշ չեն ու հասուն վիճակ չունեն, թողոթեն օրորի մարմնի կրքերը կվերանա ու հոգևոր կրքեր կզարգանա, ամեն։ Ղևտացիների 15-18, երբ որ մի մարդ կնոջ այդ պարկեսերմի զուգավորության համար, նրանք ջրով պիտի լվացվին և մինչև իրիկուն անմաքուր լինեն, զավակ ունենալու համար այդ գործողությունը անմաքուր է համարվում, հասկացաք, նորից եմ ասում, ես չեմ ասում այդպիսի կյանքի մեջ եղած նորեկ աճման մեջ գտնվող քրիստոնյաները չեն ապշտակվի, ոչ, հասուն քրիստոնյաները, եթե իրոք իրանք հովիվներ են ինանած քրիստոսակաց, ես չար կրքերից
մարմնավոր ցանկություններից, պիտի ազատագրված նոր արարածներ դառնան Քրիստոս Աստծո որդիներ, ամեն, կանոնք որ Քրիստոսինն են, իրենց մարմինը խաչը կհանեն բնական կրքերով ու ցանկություններով մեկտեղ, հոգիով ապրենք, հոգին ամեմատ քայլենք, սնապաշ չլանք, մեկս մեկ գրգռելով և իրարու վրա նախանձելով։ Հիմա Աստծո ժողովուրդ, այսօրվա աղանդավորները, չգիտեմ որ համարի տակ են այդ բանն անում, վերցել են ծննդոց 38-ի 6-ից 10 համարը օնանի մեղքը, որ այդ օնանի արածը վերցրել են որպես հիմք և քույրերին եղբայրներին դրել են այդ ծանր կրքոտ լուծի տակ, որ պիտի 5-ատ, 10-ատ, որքան տերը կամենում է, այնքան զավակներ ունենակ։ Եվ ուշադիր եղեք, շատ հեշտա համար ասելը, բայց շատ դժվար է Սուրբ Գրքին համեմատ մեկնելը, որ քո մեկնությունը չհակասի Սուրբ Գրքի որևիցե համարների։ Հիշում եք օնանի մեղքը, ես սա որոշելի վերջում խոսեմ, բայց կկարդամ վերջում, նա երբ Հուդայի զավակ էրը չար էր, որ ամուսնացավ Թամարի հետ, Աստված հարված տվեց, էրը մեռավ, տեքրության օրենք կար, որ պարտավոր էր իր հաջորդ մեծ տեքրը ամուսնանար հարսի հետ և մեռնող զավակի մեռնող մարդու համար սերունդ տար։ Ուշադիր ես կետը, որը կընթերցեմ վերջում, և ասում է հայրը պատվիրեց օնանին, որ մտի քո հարսի մոտ ու զավակ պարգևի քո հարսին, ես բանի համար զարկեց, որ նա չարավ, և ասում է օնանը իմացավ, որ զավակը իրեն անունով չի լինի, և այդ գործողությունը կատարեց, որ պարգեշտությունը պաշտպանելու համար չեմ խոսում, արգելեց, և Թամարին զավակ չտվեց, և ցածրի խոսքը կընդերցեմ կլսեք, բացատրում է, որ ոչ թե նորից, որ ինքը արգելեց և այդ գործողությունը արավ դրա համար, զարգեց, պաշտպանվեց, հապա որ իր եղբոր համար սերունդ չտվեց, դրա համար Աստված հարվածեց, հասկանում եք, ինչ եմ ասում, նա էլ մեռավ, օնանն էլ մեռավ, չէ, մնաց Սելոմը, հիմա ինչ եմ ասում, վերցել են այս համարը ու պարտադրում են և առաջի Տիմոթեոս 2-ի 10-ին գամարը, որ կինը պիտի փրկվի որդեցնությամբ, բայց չեն ասում, բայց եթե մնա հավատքի սիրո և սրբության մեջ, հիմա ընթերցենք, որպիսի երթականությունը չխախտվի, որ այո, եթե շատ քույրեր ու եղբայրներ կան ամուլներ են, Աստված կարա ըստ ես համարների աղոտքով զավակ տա, բայց ամեն բանը չափի մեջ է գեղեցիկ, ոչ մի հին ուխտի սուրբեր կամ նահապող, ասենք Աբրահամից սկսած, մի կնոջից ամենաշատը ունեցելա 6 զավակ, որը ելելա Հակոբի լիակինը, Ռուբենը, Շմավոնը, Ղևին, Հուդա, Զաբուղոնը, Իսակարը, լիայից, Դան գադ ասեր նեպթաղիմ, Դան գադը մի հարճից, ասերն ու նեպթաղիմը մի հարճից, 2-2, և վերջինը Ռաքելից ունեցավ Հովսեպտ ու Բենյամինը, չկա այդպես դեպ, քննենք Մովսեսը ուներ 2 զավակ, քննենք Սամվելին ուներ 2 զավակ, Ահարոնն ուներ 4 զավակ, ամեն, հավելի լավ չէ դու 5 զավակ ունենաս իգնել տիրոջը ծառայի, քան թե տարին մի հատ բերես 15-ատ, 10-ատ քամոսին նվիրես, չկարաս կրթես, դաստիրակես տիրոջ օրենքների մեջ խրատես, էն էլ ես այսօրվա պղծված դարաշրջանում, որ կարամ ասամ հնարավոր է 5 զավակ ինել չկարաս սկես, բայց թե ոնց պաշտպանվես, ոնց անես, Սամվելը ամուսնացած այել է, Մովսեսը ամուսնացած այել է, գիտությունը զարգացած չէր, բայց չեն ունեցել, ուրեմն զսպված են իրար եկել, ուրեմն պաշտպանվել են, չէ, որ չափավոր 2 տարին մեկ մի զավակ ունենան, մինչև այդ կամ տարին մեկ կամ 3 տարին մեկ, մինչև այդ երուն շրջանը անցնի ու ամուսնացածները չամուսնացածի պես լինեն, ամեն, որ համարի տակ են ձեզը ստիպում, որ պարտադիր տարին մեկ հատ պիտի զավակ ունենաք ու քամոսին նվիրեք, և քննել եմ բոլոր շատ զավակ ունեցողների,
ընտանիքները 98% երեխաների կեսը աշխարհիկ ու աշխարհի մեղքերի գերի լող են տալում աշխարհի պղտությունների մեջ։ Դե ավելի լավ չէր ունենային 5 զավակ հիգնել տիրոջ օրենքի մեջ մեծացնեին, քան թե ունեցան 15 զավակ, կինն էլ դարավ գեհենի զավակ, դրտնջացող, քրտմնջացող, գնացեք հլա 1000-ից մեկը, որ ունի ֆինանսական լավ հնարավորություն է զավակների ամեն պետքերը հոգալու, հլը գնացեք մտեք բազմազավակ աղքատ ընտանիքներում բնակվող ձեր քույրերին հարց տվեք, մեկը ողնաշարի գրիժա ունի, հիվանդանոցների տուն չի գալիս, այն մեկելի երեխեքը մեղքի պատճառով ընկել են հիվանդանոցները, աղքատության գնում են ամեն մեղսալի քայլերի գոնե աղքատության նպաստը ստանան, որ այդ մանուկների պետքերը հոգան, էսի օրհնություն, հա օրհնություն չէ, սա արդեն տրտունջ ու չարիք է։ Եվ քո յուրաքանչյուր զավակը մեկիջ մեծանում է 12 տարեկանից, մեկիջ մեծանում է 16 տարի, գնաց մեղքի աշխարհում լող տալու գեհենի զավակ դառնալու։ Ումն էր պետք է զավակը։ Դու ծախսեցիր, դու տանջվեցար, դու պահեցիր զավակին, քամոսին նվիրեցիր, դրա համար ունեցեք չափի մեջ տարին մի հատ մի ունեցեք, խնդրեք, որ Տերը զսպածություն տա ձեզի, ժուշկալություն տա, չեն էլ ամաչում, դա բխում է անժուշկալությունից, և ամեն ինչը բարդում են ասո օրենքի վրա, թե Տերոշ կամքնա, Տերը ասել է, կինը պիտի փրկվի որդի ծնությամբ, եթե մնա հավատքի սիրո սրբության մեջ, որը համարներ ընթերցելիս ձեզ կմատուցանենք։ Հիմա այս համարները գրեք, ուշադիր եղեք, որ և որդի ծնությունը չունենալն է անեցքից և սատանայից, և չափից ավել ունենալն է գայթակղություն ու սատանայի ծրագիր, որ նույն բանն է չունենաս, թե ունենաս քամոսին նվիրես, իսկ չափի մեջ Տերը 6-ատ ակամեց է, 5-ատ, 4-ատ, 3-ատ, Տերը գիտի, թե դու ինչքան ժամանակաշրջանում արագ ես լսվե և քո կրքերը վառելա ու դու սրբացել ես ու տիրոշն ես նվիրվե, այդ էլ Տերն է որոշողը, բայց Տերը որ տալիս է օրտնված արգանդ, այդ արգանդը միշտ էլ բաց է, շատերը մտածում են, երբ ասում պետք լինի կփակի, երբ ասում պետք լինի կբացի, ոչ, անեցքից է ամլությունը և փակ վիժող արգանդը, օրտնությունից է բաց և օրտնված արգանդը, որ տալիս է առատ պտուղ, տալիս է որքան որ զույգերը փափագում են աստծո կամքի ամեմա չափի մեջ, որ այդ զավակները աճեն տիրոջ խոսքի մեջ, ամեն բանը կնոջ և այդ տվյալ եղբոր կարողության չափովն է ընդունելի տիրոջը, ողորմությունը, որ ողորմությունը ծանրաբերվածության արժ չկա, գիրտն ասում է տալը կարողության չափովը ընդունելի, ոչ թե ստիպված ու տրտմությամբ, ամեն։ Հիմա քննենք այս համարները, տեսեք, որ Տերն է ամլությունը բժշկում, Տերն է հղիություն շնորում, և Տերն էլ բոլոր սուրբերի կյանքով անգամ ասում է, եպիսկոպոսը չլինի երկու կնոջ այր, ինչի մար, որ շատ զավակներ չունենա, թողի եկեղեցու ծառայության լուծը զավակների պահելու ապրելամիջոցի հարցով զբաղվի և եկեղեցին գնա փակուղի, ամեն։ Ծննդոց 20-ի 17-18 Աբրահամը հիշում է, երբ տեղափոխվեցավ գնաց օտար երկիր, Աբիմելեքը տեսավ իրա կողակցին, բռնագրավեց տարավ, հիշում եք, և Աստված հարված տվեց Աբիմելեքի ընտանյած բոլոր կիներին, փակեց նրանց արգանդը մեղքի պատճառով, որ Աբրահամի կնոջը գողացել էր, տարեր էր, որ իրեն կին դառնար, էդի դուք կարդացեք 23-րդ գլուխը, և կանչեց Աբրահամին, և հանեց իրականից, այ որոշ գումար տվեց Սարային, ասավ գնա սրանով էլ քողար, ծասկվի, որ դու ամուսնացած կին ես, պատկերացնում եք, լրիվ փակ էր, մենակ երեսն էր բաց, և թե ինչ ասում, ահա եղբորդ 1000 արծաթ տվի,
ահա նա քեզ համար աչքերի ծածկոց լինի այն բոլոր բաների համար, որ քեզ հետ եղավ, եւ ամենովն էլ հանդիմանվեցարել։ Ուրեմն ծածկվի, որ ուրիշ տղամարդկանց ոռոգայ չլարես, բայց այսօր ոչ թե երեսները, էլ տեղ չի մնացել, որ չեն բացել։ Տեսեք, ինչ աննամուս բաներ ա կատարվում այսօր եկեղեցիներում, բայց սա չէ մեր թեման, անցնենք դրանից առաջ, բայց ինչ էր գրավիչը Սառայի, տեսքով սիրուն էր, տեսավ երեսը ցանկացավ և Աբրամն էլ ասեց, որ իմ քույրն ա ոչ թե կինս, նա էլ մաքուր սրտով ուզում էր ամուսնանար Սառայի հետ, որ ինքը տեսքով շատ գեղեցիկ էր։ Բայց դրա պատճառով գիշեր այցելեց Աբրահամի Աստվածը, Աբիմելեքին հանդիմանեց ու ասավ, զարկել եմ բոլոր ընտանիքիդ, փակել եմ ազգդ, սերունդդ, բնաջինջա լինելու չէ, որ փակվավ չեն զարգանալու, եւ Աբրահամին կանչեց, կարդում եմ այդ տեղը, եւ Աբրահամը աղոտ արավ Աստծուն, որ Աբիմելեքը ետ տվեց Սառային, զղջած, որ սխալ բան արել, եւ Աստված բժշկեց Աբիմելեքին եւ նրա կնոջը եւ նրա աղախիններին եւ ծնում էին, բայց ամլություն էր եկել, որովհետեւ Եհովան Աբիմելեքի ընտանյաց բոլոր արգանները փակել էր Աբրամի կնոջ Սառայի համար։ Ամեն։ Ուրեմն ասո ժողովուրդ, Եհովան անեցքի մեղքի պատճառով կտա ամուլ ու վիժող արգան, կփակի։ Եհովան, երբ դու մեղքերի թողություն ես ստանում, իրականից քո մեղքը խոստովանվում ես, ներում ես ստանում, բացում ա, օրհնություն ա տալում, օրենքի 28-ում գրված ա, կորտեմ որովայնիդ պտուղը, վիժող չի լինի, օրտված կլինի, եւ քանի ա ձավակ որ ուզես կստանաս, բայց շատ տխմար քարոզիչներ բացատրում են, որ տերը կարա փակի ու բացի, փակի ու բացի, ամեն օր փակի ու բացի, ոչ, Տերը բացում ա, օրհնություն ա տալիս, նրանից հետո քեզ ասում ա, ժուշկալի եղիր, այդ չար կրքերին շատ տեղ մի տու, կրքերդ օրորի հոգով լեսվելով, որ նոր ես ամուսնացե, մեկ երկու տարի գրված ա, այդ ամուսնացած եղբորը, հոգևոր պատերազմ, գործ չտան, ամեն պատերազմի չտանեն, հոգևոր գործի չդնեն, ինչի համար, որ նա տունը մնա, իր կողակցի ծարավը բավարարի կողակիցներ իրեն, ամեն, մեկ երկու տարի հետո պիտի սկսի մարել այդ երուն շրջանը, պարզա, քիչ-քիչ եթե դու հոգիով լեսվես և քո մեջը հոգևոր մանուկներ ծնվելու փափագներ զարգանան, Աստված քեզ էլ կփոխի, քո կողակցին էլ կփոխի, քիչ-քիչ 10 տարի ա, կմեծանաք 15 տարի ա, կունենաք 5-ած զավակ, մի 4-ած, 6-ած, վերջը, բայց ոչ 10-ած, 17-ած, 18-ած, 20-ած, չի կարա ես տեսակ, կինը չտրտնջա, ես բոլոր աղանդավորական եկեղեցիները որտեղ մտել եմ, բոլոր այդ կիները կամ ողնաշարից պրոբլեմ ունեն, կամ հիվանդ են, տրտնջում են, հաց չեն կարում այդ են, քիչ ընտանիքներ էլի, որ թեկուզ ներքին տրտունջ ունեն, ցույց չեն տալիս, բայց Աստծո խոստն ասում ա, զսված եղեք, ժուշկալի եղեք, եւ ինձ ասում են, Կարեն եղբայր, ձեր ավատնել ա պարտադիր 20-ած երեխա պահանջում, Այ քուրեր ջան, ասում եմ, Սուրբ գրքում դա անժուշկալություն ա համարվում, ով կասում եմ ձեզ քարոզում ա, որ պարտադիր 10 անցնի, վազքի մրցում են կպե, եւ բերում են այդ համարը, որ կինը պիտի փրկվի որթե ծնությամբ, չեն ասում, եթե մնա հավատքի սիրո սրբության մեջ, այդ 10, 15, 12 երեխա ունեցող կինը կարամ ասեմ գրքի երես չի նայում, տրտունջ, բարկություն, մտեք նրա տունը ու իրա հրեշ բնությունը կտենաք, որտև այդ զավակների ծանր լուծի ծանրաբերված ոչ էլ աղոտքի ու գրքի ժամանակ ունի, ամեն, ուրեմն ամեն բանի մեջ չափ գոյություն ունի, ինչպես խմելը մեղ չի, բայց արփելն ա մեղ, այնենց էլ զավակ ունենալը մեղ չի, բայց չափից ավել ունենալն ա մեղ, ինչի մար, չարիք ա դառնում, կինը տրտնջում, դժոխք ա գնում, այդ 10-15 զավակը, որ շատանում ա, չեն կարում դաստիրակեն, մի վարակ զավակը վարակում ա, էն մեկ էլ խելոքին, քիչ մը խմորը խմորում ա մնացածին, ամեն,
Ինչպես Դավիթը, եթե ունենար 5 զավակ, Խոսքի Ամնոնին կանդիմաներ, Թամարին չեր պղծի, Աբիսողոմը Ամնոնին չեր սպանի, չէ՞, ապստամբություն չեր գոյանա, թեկուզ այդ բոլորը ելավ մեղքի պատիժ, բայց Դավիթի շատ կիները կամ Սողոմոնի շատ կիներ ունենալը իրեն կործանեցին, ամեն։ Դրա համար Տերը պատվիրեց, որ նոր կտակարանի դարաշրջանում երեցը եպիսկոպոսը լինի մեկ կնոջ այր ու հաստատ քիչ զավակներ ունենա, որ եկեղեցին պարտավոր չէ քո կրքերի բեռը փակի, չէ՞ որ եկեղեցին պիտի կալի մեջ աշխատող եզանդուն չկապեր նրան ապրելամիջոց հայթայտեր։ Եթե ես մի 10-20 զավակ ունենամ, ուրեմն կորավ այդ եկեղեցին։ Ժողովուրդ, Աստված, Աստվածաշնչում ամեն բաները գրվել է, պատվիրել է, եթե այդ պաշտպանվելու միջոցը, որ Օնանը կատարեց, որ Աստվածաշնչանա մեղ լիներ, ես գիտեմ շատ սուրբերի ձև պաշտպանվել են ու հիմա էլ այդ վիճակի մեջ են, բայց ինչու՞ չեն զարկվում։ Այդ մի ձևն ա տրված մաքուրով, իսկ այդ կիները կգնան բժիշկների եսիմ, ինչ այլանդակություններ կանեն, ինչեր կտեղադրեն, մարդասպանություններ կանեն, հիմա չէ լավ այդ որդեցելություն իրանց համար տառապանքու չարիք, հավերի լավ չէ զսպված լինեն, պատրաստեն, իրեն հոգեով լսվեն, հոգևոր կրքերը զարգանա իրենց մեջ, քիչ-քիչ այդ սեռական կիրքը մեռնի ու վերանա, և իրանք իրար սիրեն որպես քուր աղբերներ, Դավիթի նման կմտնես անկողին ծերության շեմին, բայց դու Աբիսակին չես մերձենա, երիտասարդ կույս աղջիկը Դավիթի կողքում պարկում էր, բայց Դավիթը արդեն ծեր ու մեծ էր, մի մտածեք այս ծերությունը գալիս է մարմնի տկարությունից, Աբրամը 150 տարեկան էր, բայց նա ամուսնացավ Քետուրայի հետ, 6 զավակ ունեցավ, ոչ Դավիթի վիճակը հոգով լեսված, հոգով հասուն երեսների վիճակներ, որ նա կույսի կողքին կքնի որպես իր քրոջ, լոգ տականալու համար, ամեն։ Բայց այսօրվա 85 տարեկան երեցը նորից ամուսնանում իրենից 20-30 տարի, 25 տարի երիտասարդ քրոջ հետ, ու տիրոջ անունը Հայո ելավ տալիս։ Դրա համար արթնացեք, մտածեք, Պողոս առաքյալն ինչ ասում, գայթակղության պատճառ չդառնանք ոչ հեթանոսներին, ոչ հրեաներին, ոչ էլ Աստծո ժողովրդին, ամեն։ Ինչը որ պարկեշտ է, ինչը որ զսպվածությունով է, ինչը որ առաքինությունով է, ատոր վրա մտածեք, սա առաքինությունը, սա լկտի կրքերի գերի վիճակը։ Ուրեմն թելադրեմ ես համարները գրեք, որ ընթերցենք։ Ծննդոց 20:17-18 կարդացի, Ծննդոց 25:20-23, Ելից 23:25-26, Երկրորդ օրինացից 17:14, Ռութ 4:13, կներեք էլի 14 ասեցի, Ռութ 4-րդ գլուխ 13 խոսք, Սալմոս 127:3 և առաջի Տիմոթեոս 2:15, որ բուն այդ որդեցնության համարնա, որով խաբել են շատ տկար քույրերի և եղբայրների տկար ու սխալ խշմտանք սերմանելով անոնց մեջ։ Ուրեմն անցանք, ուրեմն ով ա տալիս օրհնություն, ով ա տալիս ամուլ արգանդին բժշկություն, Եհովան։ Նույնը տեսեք 23-րդ գլուխ, Ծննդոց 25-րդ գլուխ 20-23-ը, հիշում եք Իսահակը, որ ամուսնացավ Ռեբեկայի հետ, ամուլ էր, 20 տարի աղոտ կարավ և Աստված բժշկեց և զույգ զավակներ ծնվան, կարդում եմ այդ կետը, և Իսահակը աղաչեց Եհովային, դուք 20-ից կընթերցեք, Իսահակը աղաչեց Եհովային իր կնոջ համար, որ ամուլ էր, և Եհովան լսեց նրա աղաչանքը, և նրա կինը Ռեբեկան հղիացավ, և տղերքը խաղում էին նրա արգանդումը, երկու, մի անգամից տվեց, տե խորացից ավելին,
Եթե դու էլ տիրոջ առաջ ձեր ճանապարհը ուղեք, 10 տարի աղոթեք, Աստված զավակ կտա, ոչ թե կգնաք այլ եւ այլ սատանայական միջոցներով, չգիտեմ ինչ պրոցեսներով եք զավակ ունենում եւ նզովված Իվան զավակադառնում. Դա տիրոջ օրհնությունից չի. Եթե տիրոջ օրհնությունը լինի, տիրոջ Աստվածաշնչյան ճանապարհովը կլինի, ամեն։ Եվ նա ասաց, եթե այսպես է, ինչու համար ինձ եղավ այս, և գնաց Եհովային արձնելու, և Եհովան ասաց նրան, երկու ազգեր կան արգանդիդ մեջ, և երկու ժողովուրդներ կբաժանվեն քո որովայնից, և ժողովրդի մեկը մյուսից զորավոր կլինի, և մեծը կծառայե փոքրին, ամեն։ Իսահակը քանի զավակ ունեցավ, լավ, Աբրահամի զգանք, երկու, մեկը անիրավ դուրս եկավ, Իսմայելը վռնդվավ, մնաց Իսահակը, Իսահակը քանի զավակ ունեցավ, միթե նրանք այդ ցանկությունը չունեին, քեզանի շատ ունեին, որտեղ օրենքի դարաշրջան էր, հին մարդը լիովին չէին կարահանեին, իսկ մենք կարող ենք անել ու Քրիստոս ակնել, ունեցավ երկու զավակ, մեկը անիրավ դուրս եկավ, Եսավը, բայց Հակոբը մնաց հավատարիմ, Հակոբը ունեցավ 12 զավակ, 4-ը կնոջից, ամենաշատը լիանա ծննդաբերել, 6 հատ, բայց այն օրերի, մեր նախնիների օրերի զավակ մեծացնելը շատ հեշտ էր, որտեղ պղծված աշխարը չէր գերում բոլոր զավակներին, այսօրվա օրերին կարամասեմ դու 4 զավակ էլ հազիվ կարաս հասցնես, կամ 5, լավ 6, ամենա ռեկորդագիր թիվը, որ լիանա ունեցե, որ ամկինը դիմանա, համ դու տիրոշմով կարաս կրթես դաստիրակես, չէ որ այդ մայրը պիտի ուշադիր լինի իր զավակներին, հսկի, լվանա, մաքրի, դասերը սովորացնի, այն էլ այս տարիների հոգսերը, իսկ եթե դու պիտի բերես 5-15 զավակ, 15-10 գեհենի զավակ դառնանեն, 5-ին էլ ապական են, ուրեմն ինչ դարավ, սա քո համար դարավ տառապանք, չարիք ու սատանայի համար աշխատեցիր, Աստծո տված օրհնությունները տվեցիր դևերին, դրա համար ամեն բանը չափի մեջ է գեղեցիկ, և ծննդոց 38-ի 6-ից 10-ի ամեմատ կարակ պաշպանվեք, սուրբ ձևի, մաքուր ձևի, ինչպես պաշպանվել են բոլոր սուրբ այրերն ու սուրբերը, ամեն։ Եվ դա մեղ չի համարվե, որ մեղ համարվեր, դրանից հետո Սամվելն էլ արված կուտեր, բայց այսօր կիները գնում են բժշկական ամեն միջոցներով պաշտպանվում են, դա մեղ չեք համարում, թույլ եք տալիս երեստեր ու եպիսկոպոսներ որոտար բաներ են անում, մարդասպանություններ են անում, աբորտներով սպանում են հազարավոր երեխեքի, քիմիական դեղեր են խմում ու թույնում են իրենց որովայնում ծնված մեկ օրական անգամ մանուկին, դա մեղ չի, սուրբ գրքի քայլանելը մեղ կա, դրա համար ով քույրեր ու եղբայրներ լսեք և ձեր ընտանիքների մասին հոգ տարեք, վարձկան օվիվների սխալ խրատներ մի ընդունեք, ինչպես պաշտպանվել են բոլոր սուրբերս ծննդոց 38-ի 6-ի 10-ի ամեմատ, դա ոնանին չի հարված է Տերը, էլի եմ ասում, պաշտպանվելու համար, հարված էլ ա իրեն եղբորը զավակ չտալու համար, վերջում կընթերցեմ, սա իմ քնա, և սրա ծուրը մեկնությամբ մարդկանց դրեր են այնպիսի լուծերի տակ, և հիմա իրանք էլ չեն կարում այդ լուծը կրել, հիմա արդեն սխալվել ենք, ասում ա կարելի ա, բայց արդեն ուշ ա, արդեն սատանան իր կործանարար գործը կատարեց, 18-15 երեխեքի կեսին խո չեն տանի վերաստի, ծնվել են, լույս աշխարհ են եկել, բայց չեն կարում տիրոջ օրենքների մեջ աճեցնել նրանց, ամեն։ Ուրեմն հասկացաք, որ դու սիրելի քույրս ու եղբայրս կարակ աղոտ կանեք, և Աստված ձեզ կբժշկի ու դուք զավակ կունենաք, քանի ամուլներ են եկել Խոստով անվերս մեղքերը աղոթել ենք, հաջորդ ամիսը զավակը Աստված շնորե, որովայնի պտուղը տիրոջ պարգևն, ամեն, օրհնություն ա և ոչ թե անեծք, սա խոսում ենք չունեցողների ավատքը զորանալու համար, որ կարակ աղոթեք, ձեր ճանապարհը ուղեք և Աստված զավակ տա, բայց ոչ թե ֆիզիկական բժշկների չդիմեք այլևայլ ճանապարհներով զավակ մանգակ, դա նզովքի և դևի ճանապարհ ա, որտև մարդկային բոլոր իմաստությունները հիմարություն են Աստծո իմաստության համեմատ, ամեն։
Ուրեմն ելից 23-րդ գլխում կրկին խոսում է օրդնության եւ անեսքի մասին։ Ուզում եմ ընթերցեմ այդ կետը։ Ուշադիր։ Եվ ձեր Եհովա Աստուն եթե պաշտեք, եւ նա կօրդնե քո հացը, քո ջուրը, եւ ես քո միջից հիվանդությունները կդարձնեմ։ Ամլությունն էլ է հիվանդություն, քո երկրի մեջ վիժող եւ ամուլ չի լինի, քո օրերի թիվը պիտի լեսնեմ, ամեն։ Վիժող արգան չի ունենա, ցամաք արգան ու ցամաք ստինգ չի ունենա օրտնված կին, ամեն։ Բայց չի նշանակում, որ այդ կինը օրտնված է, ցամաք ստինգ ու վիժող արգան չունի, պիտի տարին մեկենես լուծ դնես իս կնոջ վրա, որ նա տրտնջա ու հիասթափվի, որ ամուսնացել է։ Եթե տղամարդը միգս մեկ հատ զավակ ունենա այդ ցավերը ճաշակի, այն ժամանակ չի ստիպի, իր կրքերի բերը չի փաթաթի իր կողակցի վրա, նրա հետ կվարվի որպես քրոջ, որպես իր հոր տված դուստրի, քիչ-քիչ այդ լկտի կրքերը կվերանան և Սուրբ Հոգով լեսվելով նա կարաս ժուշկալու զսպված դառնա, քիչ-քիչ այդ սեռական կրքերը կվառեն կվերանան և նա նոր արարած կդառնա։ Պարկեշտությունը պաշտպանելու համար ավել բառեր չեմ խոսում, բայց եթե խորանակ քննեք, կտեսնեք, եթե դուք հոգիով լեսվեք, մարմնի կրքերն են վերանում։ Եթե մարմնի կրքերին եք հագուր տալիս, պարապեցնում ու շատացնում, հոգևորին ժամանակ չի մնում։ Գիշեր ու ցերեկի տարինում ձեր միտքը ինչպես անասունները, դե գնացեք ու քննեք, որ եթե լավ բան լիներ, Հիսուսն էլ կունեներ։ Եթե լավ բան լիներ, սուրբերն էլ կունենային։ Սուրբեր այդ սեռական կրքերից ազատ են ելը և ներքինացրել են իրենց երկնքի արքայության համար, ամեն։ Իսկ ում հարց կլինի, կարա զանգի անատական բացատրենք, ճանապարհն էլ ցույց տանք, որտև Տերը մեզի հասցրել է ու ավելին ինքը հասցնի, բայց մենք էլ ձեր նման ենք ելը նորեկ ու երիտասարդ կրքերի գերի, ամեն։ Բայց անձի ուժով, որ չէինք ուզում, անձի ուժով չէինք ցանկանում, ավելի մեծ մեղքերի մեջ էինք ընկնում, բայց փառավորվի մեր Տերը, մեզ ազատող Տերը ձեզ էլ կազատի, ամեն։ Իսկ եթե անձի ուժով ուզեք ազատվել, ուզում եք 20-ած զավակ ունեցեք, էլի կրքերի մեջ կհեռաք, բայց եթե տիրոջ օգուզորությունով ազատվես, կարաս 5 զավակ ունենաս, 5-ին էլ տիրոջ օրենքի մեջ պահես, քո կողակիցն էլ այդ 5-ի սպասավորուհին դառնա, ամեն։ Ոչ թե 15-ը ունենաս, 15-ն էլ մեծանան, դառնան չափահաս ու վազեն աշխարի պղծալի կյանքին։ Իրականից չարիք դառավ քո տառապանքն ու որդեցնության ցավերը, այդ օրդնությունը դառավ տառապանքու չարիք, լացուկոց, բանտարկության համար լացիր, վթարների մեջ, ավերածությունների, լկտի շրջապատի, օրեոր տեսնելով քո զավակի քամոսի ձեռքերի մեջ վառելը, դու էլ քամոսին տրվար վառելու, տրտնջալու քո կյանքից հիասթափվելու պատճառովը, դե շի։ Ես շատ ընտանիքներ եմ մտետես սրանից էլ վատնա։ Իսկ իմ Տերը ասերա զավակս, ունեցի 5 երեխա, 5-ն էլ ինձ ընծայի, ոչ թե ունեցի 15 երեխա, կնոջը հետ միասին դժող կուղարկի, տրտնջալու մեղքի կյանքի մեջ մնալու, չապաշխարելու պատճառով։ Հլը վերջում էլ դու, եթե կինդ գեհենի ճամփեն բռնես, դժվար էլ դու դրախ տեթաս, որտև կինը եթե որոշեց քեզի կցել, ընենց ա կցելու, եթե մեկիշ թույլ էլար։ Դրա համար եթե ով Ադամ ուզում ես կինդ զորավոր լինի, կնոջդ և այդ մի քանի զավակների հետ միասին հավաքվեք ու կենաս ծառից կերեք, իսկ եթե ձեր հոգսերը ընտանիքի բազմանդամության պատճառով շատացել էլ, դու գրքի մասին ժամանակ չեք ունենա մտածելու, ամեն։ Կաղախոսքերս խիզն լինի, բայց սա իմը չէ, սա տիրոջ նախանձովն եմ ասում, այսօրվա վիճակները քննելովն եմ ասում, չէ որ Պողոսը նաև Կորինթացից 7-ում ասում է, «Էստված օրենքները հարմար են հիմիկվա վիճակներին»։
որ ավելի լավ է այս նեղությունները տենալով ամուսնացածը չամուսնացածի պես լինի, ավելի լավ է երբեք չամուսնանա, եթե չարցանկություններից չի պարտվում, բայց եթե պարտվում է թող ամուսնանա, որ կրքերի մեջ չերա ու այդ ջրամբարից խմելով քիչ-քիչ օգու ջրամբարից էլ խմի ու ժուշկալ թառնա, ամեն։ Ռութի օրինացից 7-ի մեջ 7-ի 14-ում ընդերցեմ, գրված է, որ կարա եւ արուն եւ էքը ամուլ լինի, ուրեմն կարա համ քույրը ամուլության այդ ոգով զարկված լինի, համ կարա եղբայրը, ինչի համար եմ ես ընդերցում, այս թեման համ օրհնություն է, համ չափից ասնել արդեն չարիք է դառնում, դրա համար հիմա ավելի շատ մարդիկ կան, որ զավակ չեն ունենում, որ պիտի հովիվներն էլ աղոթեին և տվյալ տան վրի անեսկը քանդվեր, որը անեսկից է և օրհնությունից չէ, եթե լսեք մեր օրհնության և անեսկի պատգամը, կամ Կարթակ օրինացից 28-րդ գլուխը, որ հենց դա ենք մենք քարոզում և մեկնում տիրոշմով, կտեսնեք, որ ընդեղ ամուլություն չկա, վիժող արգան չկա, ընդեղ ամենասիրուն զավակներն ա, հոբի զավակները ամենասիրունն էին, ամեն։ Ամեն ազգերից օրտնված կլինես, ամեն ազգերից ավելի օրտնված կլինես, օրինացից 7-14, և քո մեջ և քո անասունների մեջ արու և եկ ամուլ չի լինի, վերջ, Եհովան վերկառնե քեզանից ամեն հիվանդությունները, և եգիպտացիների այն չար ցավերը, որոնք գիտես, քեզ վրա չի բերի, այլ նրանք բոլորը քո թշնամիների վրա կուղարկե։ Բազմազավակ հավատացյալի ընտանիք եմ մտնում, 12 երեխա ունի, 10 մի հատ էլ ջեմիկ ա բերում ու պորցենում ա, տեսնում եմ քրչոտ կոշիկները կեսին կա կեսին չկա, նորից ասում ա զավակի ենք սպասում, այ ողբան վրետ հարևանդ կագնը վրետ ծիծաղում ա, ոչ կարա Սուրբ գրքով ապացուցես, որ մեզ Սուրբն այդքան զավակ ունեցե, ոչ կարաս պատվիրան բերես, որ պատվիրում եմ ձեզի 10 զավակ ունեցեք, իսկ այդ համարն էլ որ ասում ես, որ թե ծնությամբ կինը պտի փրկվի, այո ճիշտ ա, որ ամուսնանա ուզենա մենակ այդ կրքերը սիրել զավակ չունենա, պիտի հանդիմանի երեցը նրան, որ դու ծնվել ես, որ նաև Սուրբերին շատ ասնես, ոչ թե ծնվել ես մենակ մարմնիդ հաճույքը վայելես, այս սրա համարա, որը կմեկնեն վերջում, ոչ թե հարատև ու հավիտենական որդի ծնություն, քանի տարեկան ես լավա չեն ասում, Սառան 90 տարեկանում զավակա ունեցա, դուք էլ պիտի ունենաք, Եվրոպայի քուրերից մեկի հետ խոսում եմ, ասում ա Գերմանիայից մի եպիսկոպոսի կեր ռաման ա տվել, ով կարողություն ունի պտի զավակ ունենա, ու բոլորը տարբեր տարիքի մեջ ըղի են, ողբամ ձեր վրա, եսի ինչ ա, եսի խայտառակությունը, հեթանոսները լսելով զարմանում են ձեր վրա, մենք չենք ասում հեթանոսներին նայենք, բայց այնպես քայլենք, որ Աստծո անունը հայո էլ չտանք, ուրեմն Ռութի 4-րդ գլուխ 13-րդ խոսքում գրված ա, և Եհովան Ռութին հղիություն շնորեց, ամեն, ուրեմն շնորողը ով ա, օրհնությունը, պտղաբեր արգանդը, որով այնի պտուղը տերն ա պարգևում, իսկ եթե քույրս ու եղբայրս դուք զրկված եք դրանից, կարդացեք Սաղմոս 127:3-ը, որով այնի պտուղը տիրոջ պարգևնա, եթե նա քեզ չի պարգևում, դու խնդիր ունես Աստծո հետ, եթե նա կարողացավ ծեր Եղիսաբեթին ու Զաքարիային որդի տար, եթե նա կարողացավ Աբրահամի 90 տարեկան կնոջից նրան նվիրել նոր օրգանիզմ, օրգաններ ու զավակ պարգևել, նա նույնն ա երեկ այսօր ավիճան, մի այլև այլ միջոցների գնացեք, դիմեք ձևով հովիվներին ասեք ինչի պատճառով ա, եթե չեն ասի, եկեք մենք ձեզ կբացատրենք մեղքի պատճառովը, եթե մի զույգի վրա Աստծո օրհնությունն այի չէ, նա հենց առաջի անգամից այդ բանը կճաշակի ու զավակի կսպասի, ամեն, իսկ եթե մարդ կային ա ու անեց կայի չէ այդ զավակի վրա, այո այդ զավակը, այդ զույգի վրա,
այդ զույգը հնարավորա զավակել չտեսնի։ Իսկ եթե այլևա ճանապարով փորձես տեսնես մարդկային, դիվային կամ բժշկերին դիմելու միջոցներով այսօրվա եվրոպական զարգացած սնոտի ու դիվային միջոցները, այդ զավակը օրհնություն չի լինի, թե տառապանքու չարիք կդառնա։ Ուրեմն, Սալմոս 127-ը հասկացակ ինչի մասին է գրված, որ 27-ի 3-ում գրված է, որ որովայնի պտուղը տիրոշ պարգևն է, որ դու այդ քո ծնված զավակների հանդեպ պիտի վարվես այնպես, ինչպես պիտի վարվես ասոնվերի հետ, ասու դուստրի հետ, նաև քո կողակիցը մեկ օրից տերն ասավ, ինչու ես այդպես անիրավ խոսում, իմ դուստրի հետ, գիտես ով է նա, իմ դուստրն է, բայց մենք կնոջ հետ վերաբերում ենք որպես տրապտի, որպես ջնջոց, որպես մաքրուհի, բայց ոչ թե որպես կողակից, որպես իմ քույր, ամեն, ինչպես Աբրամներ սիրում և նրան քույր էր անվանում, և ասավ այդպես էլ ա, երկնային հորս դուստրն ա, ոչ թե երկրավոր մորս, ամեն։ Դե գնացեք ու քննեք, ձեր կնոջը պահում եք որպես ձեր զավակների մայր, որպես մաքրուհի, որպես տնային տնտեսուհի, թե որպես թագուհի, իշխանուհի, որպես կյանքի ընկեր, որպես մի ծաղիկ, որ միշտ հոտ քաշես ու քո ծարավը բավարարես, ամեն։ Դե գնա քննիլը, փնդիպես, կոպիտ, անարգում եք, եթե ասում եք կինը չին ազանդվում, տոլա քիչ անում, հլը դու սիրի տենան ոչ չին ազանդվի, սեր դու նա սիրուց կարպի, քո մարմ անգամ մահվան կգնա, թե կուզ դա սխալա, իսկ եթե կնոջը սեր չտվեցիր, այդ կրքի սերը պետ չէ իրեն, դրա համար կար ժամանակից հետո հիասթափվում են կիները, և այդ 30-ից 40-45 տարեկանում իրենց անցումային փոփոխության շրջանում լրիվ են գարշում, ու դրա համար եղբայրը պիտի քիչ-քիչ օգով լեսվելով իգնել պատրաստվի դրան, ոչ թե 80 տարեկանում նորից ամուսնանա, դա տիրոջը փարդ չի բերում, բոլոր մարգարեհուիները, հիշեք Աննա մարգարեհուն, 7 տարի էր իրա կողակցի հետ մնացել, վերջ ասել էր, դա է իմ հասանելին լելը, սրանից հետո ես իմ կյանքը պիտի տիրոջը տամ, ծոմերով, աղոտներով տաճարից չէր եռանում, հիշում եք, հիշեք Ուդիտ որբևայրու պատմությունը, որ մի ասկ փրկեց, Հողեփեռնեսի պատմությունը 75 գրքանե աստվածաշնչից կարդացել եմ, ամուսնացել էր, ամուսնուց մահացել էր ու էլ չէր ամուսնացել, իրեն տվել էր տիրոջը, տիրոջ սրբույն էր դառը, և նա տիրոջով հաղթեց թշնամուն և Իսրայելը ազատեց կորստից, ամեն։ Բայց այն մարդիկ, որոնք մի կնոջով չեն բավարարվել, մի քանիսն են ունեցել, հիշեք ով կաղթեր մեր հայազգի պատմությունը Քաշտաթուրին, եթե չներ կինն ու գինին, ով կործանել Սողոմոնի նմանը զոր թագավորին, որ սաղ աշխարհում չկար, կինը, իր մայրն ասում ա, Սողոմոն, Մովսեսը գրել ա իր օրենքում, շատ կիներ ու զավակներ, շատ աստի թագավորը, ամեն, եթե շատացավ, հոգսերը կծանրանան, դես մարմինն էլ քաղցրա, քեզի հոգևորից կքցեն, քեզի գրկի աղոտքի պաշտամունքից կկտրեն ու կկործանեն, հիշեք Դավիթը, պարապ էր, պատերաստ չէր գնացել, կինը տեսավ, բաց սիրուն, գրավավ, կուրացավ ու գնաց այդ մեղքին, կին, այդքան էլ կին ուներ, այդքան էլ զավակներ, մեկ հատ կին ունեցի, դու նրան լավ կերակուրտու, նա էլ քեզ, և դու Ուրիայի օրը չես ընկնի, իսկ եթե մենք Ուրիայի և Պետապրեսի նման զրկենք մեր կիներին, մեկ կնոջ հոգս չեն կանում հոգանք, էլ որտեղից կարած դու երեք կին պահես, երեք կնոջ զավակներ ու հոգսեր հոգաս, դրա համար Սուրբ Գիրքը պարտադրում ա, նոր կտակարանի դարաշրջանում, սպասավորը, որ հոտը պտի կերակրի, մեկ կնոջ այլ լինի, թե կուշ չկա, բայց ես տիրոշմով ասում եմ, չափավոր զավակներ ունենա, եթե շատը պետք էր կասեր, երեք կին ունենա, ամեն զայ կիներից 10-15 զավակներ, ոչ,
Ես կունենամ մեկին տիրոջ պատվիրանի համեմատ, կունենամ 3, 4 կամ 5 կամ 6 զավակ, բայց այն մնացած 10 զավակի ժամանակը կտամ պատրաստի Տիմոթեոս դեր կծնեմ։ Ինչ կապ ունի ինձանից ծնվել թե աչիկից, կարևորը գալիսա դառնումա տիրոջ զավակ, ամեն։ Եմ մարմնավոր զավակին կրթելու, դաստիարակելու, ֆինանսական ծախսեր անելու փոխարեն, հոգևոր զավակներ կկրթեմ, կդաստիարակեմ եւ ֆինանսական ծախսերը հոգևոր Տիմոթեոսներին կնվիրեմ, ամեն։ Զավակ չէ՞։ Պողոսը զավակ չուներ, բայց Տիտոսն ու Տիմոթեոսը զավակ էին։ Որդի էին, որդյակին Տիմոթեոս։ Տիմոթեոսն էր լավ հավատարիմ որդի Պողոսին, թե այսօրվա եպիսկոպոսի կամ երեսների երեխեքը, որ գողական աշխարհի մեջ լող են տալու։ Որ մեկն էր ավելի ճիշտ, Պողոսի նմանը, որ ճշմարիտ Տիմոթեոսն էլ կերտեց, պատրաստեց, թե այսօրվա սպասավորների զավակները, որ աշխարհի մեղքերի մեջ լող են տալում, անհավատների հետ փախնում են, լկտիություններ անելով մեր տիրոջ անունին են հայհոյանք բերում, ասում են, «Էդ չէ քո հովիվը, էդ չէ քո հովի աղջիկը, ֆրֆռում ա թաղերում, դե գնա պատասխան տու, դե գնա Եթանոսի աչքերը փակի, դե գնացեք ու լքննեք, լավ չէ ինքը զավակ ունենա երեցը, բոլորին տիրոջ մանկուց 4 տարեկանից ես իմ դուստրին ասո օրենքներով եմ դաստիարակել, ու ես չեմ ավատում մանկուս դրած հիմքը սատանան կարա քանդի, եթե ես տիրոջն եմ հանձնե, ու գիշեր ցերեկ հսկում եմ ամեն տեղ տերովը, չի կարա, որտեղ մեր տերն ավելի հզորա քան թե սատանան նզովի դա, սատանան հզորա այն ընտանիքներում, որ անժուշկալ են, որոնք իրենց կրքի համար կանեն ու զավակները ինքան կլսվեն հոգսերի տակ, էլ չգիտեն որ մեկին ուշադիր լինեն։ Եթե տիրոջ օրենքում արդեն խախտած ա, հետ որդի ծնության կանոնը, մեկ համարի ծուռը մեկնությամբ, տերն էլ հեռացած ա տեից, որտև աշխարհն ա մտած, գիրք աղոտ չկա, տերը տե չկա, մի զավակը տան դաստիարակ լկտիակը վարակի մնացածին, իսկ եթե քո զավակները քիչ չլինեն ու գիշեր ցերեկ հսկողության կետում չլինեն, անհնար ա այսօրվա պղծված երկրի վրա երախոստերով կպղծվեն, սենյակը մտած կպղծվի, կոմպյուտերով կպղծվի, հեռուստացույցով կպղծվի, եւ այս բազմամթամ ընտանիքներում առկա են հեռուստացույցները, Սպուտնիկովի անտենաները, հեռախոսները, գնացեք ու քննեք, Քամոսը անաղմուկ ա սպանում այսօրվա բազմամթամ կրոնավորների ընտանիքի անդամներին, գնացեք տեսեք, այն ժամանակ դու տանում իր քո զավակին դնում իր Քամոսի ձեռքերի մեջ վառում էիր հին ուխտում, բայց հիմա Քամոս հեռուստացույցները, սերիալները, ինտերնետային սայդերը, ադնակլաստիկները մորթում են ձեր երեխաներին, պղծում են, հոգեպես սպանում են, դրա համար նրանք դառնում են անհնազանդ գեհենի զավակ, իսկ ինչ էր, որդի ծնությունը դարավ չարիք ու փորձանք այս զույգի համար, դրա համար քննեք, ու այսօրվա երեսները պարտադրում են, որ դուք շատ ժամանակ տակ որդի ծնության ու այդ կրքերին, որ գրքի աղոթքի ժամանակ չունենաք, մի զավակ կինը մեծացնելու համար կարամ ասեմ մինչև այդ մանուկը 4-5 տարեկան դառնալ, այդ կինը չի կարում նորմալ գիրք կարդա, եթե նա տարին մի հատ ունենա 10-11 զավակ, էլ այդ կինը կին կդառնա, էլ այդ կինը կմնա հավատքի սիրո սրբության մեջ, կինն էլ գեհեն գնաց, զավակներն էլ այրնել հետը, կինը եթե դերի գործիքը այրը չի կարա խաղաղ մնա, հեսոր փախավ վաղը կբռնի կինը, վաղը փախավ մեկը անխաղաղության դանակը իրենն էլ հասնելու, դե գնացեք քննեք, շատ եղբայրներ ասում են, կոնֆում են մատ ընենց են տրաքում, ու իրանց բերանից ենս բաներ են թափում, ենս բաները դուրս գալում, որ սկի Եթանոսը չի անում, դե գնացեք քննեք, սա մեկիչ դժվար ձեզի ծանր կլինի ես քարոզը, բայց բժշկարար, արտնացեք և ձեր սպասավորներից սուրբ գրային պատասխաններ պահանջեք, որ մեզ սուրբնա մի կնոջից 17, 15, 12 զավակ ունեցե,
դե ցույց տվեք, զանգեք ինձ ասեք։ Չի կարա լինի։ Եթե լինի են այդ կինը գեհենա գնալու, նա չի կարա մնա հավատքի սիրո սրբության մեջ, եթե տարին մի հատ զավակ ունեցե, կամ լավ տարիկեսը մի հատ։ Սա գալիս է անզուսպ անժուշկալ վարքագծից և հոգևորին ոչ վայել վարքագծից, ամեն։ Վերջի կարևոր թեմաներին ասանք, կինը պիտի փրկվի որդեծնությամբ, եթե մնա հավատքի սիրո և սրբության մեջ։ Առաջի Տիմոթեոս 2:15 Ուրեմն ուշադիր եղեք, որ Պողոսը նաև խոսացել է անժուշկալքիների մասին Տիմոթեոսի ուղերձում, որ լավա նրանք ամուսնանան, տնաշեն լինեն, մի քանի հատ զավակ ունենան, այրերի է լսկողության տակ լինեն, բայց երբեք չի պարտադրել, կինը բազմազավակ պիտի լինի։ Մեկ համարի շետ տենց, չկա, բայց ես ընդերցում եմ այդ կետը, որ ես համարով են խաբե ժողովրդին և Հուդայի որդու Օնանի մեղքը Օնանիզմ են սարքե և ասում են դա Օնանիզմա, փախեք դրանից, խաբելով ձեզի, որը ամենա անկորեկտ համարն է, բայց ստիված պիտի ընդերցեմ ծննդո այդ վերջի մասը, բացատրելու, որպիսի Քրիստոսի զավակներն ու դոստերը չխաբվեն սուտ վարդապետների ծուռ մեկնությունից ու գեհենի համար զավակներ բերեն և իրենց համար չարիք ու որոգայդ դառնա և իրենց կիներին ու փրկության համար։ Ուրեմն, դա իննից գալիս եմ կնոջ վարքագիծն է խոսումը տե, իննից ընթերցեմ, նույնպես էլ կիները վայրուջ ախուստով, ամոթխածությամբ ու պարկեշտությամբ, սրան չեն նայում, որ մինի յուբկաներով են գալիս, մենակ մի կետի վրա են կենտրոնացել, որդի պետի ծնես, բա որ վիրևը գրված ամոթույքները չբացի, վայրուջ ակնի, բա ինչու դրան չեք նայում, էդի պետք։ Եդի պետ չի, թո ինքը դուստեր ու զավակներ շատ ծնի, որ հանկարծ ինքը շատ դիրք չկարդա, կույր աչքերը չբացվի ու մեր գարշելի գործերը չհասկանա, որ կույր մեռած դժող գնա, ամեն, ահա թե ինչի են ձեզի դրեի ծանր լուծի տակ։ Նույնպես էլ կիները վայելուչ ակուստով ու ամոթխածությունով և պարկեշտությունով ինքսինք զարդարեն, ոչ թե յուսվածներով կամ ոսկիով կամ մարգարիտներով կամ մեծածախ սանդերսներով, հապա բարի գործերով, ինչպես կվայել է Աստվածապաշտությանը հանձնառած կիներուն։ Աստվածապաշտությանը հանձնառած կինը գիշեր ցերեկ տիրոջ օրենքի վրա է մտածում, նա թե կուզ ունի 3-4 զավակ, բայց անգամ իր զավակին որ դնում է օրորոցը և օրորում է, նա ախանում որ շուտ քնի մեկիշ կարդանոր քնի, ամեն։ Բայց այսօր ինքան կինը ծանրաբերված է, մինչև զավակը քնել ինքնա շուտ քնում, էլ էս մարդը երբ իր կարդա, դեռ էլ քունն էլ չարած, երրորդ ծնված մանուկը կժում է, երրորդին քնցնում է, չորրորդն է ձայնանում, էլ էս մարդը, եթե կինը չի քնում, հլո այդն էլ է, գնա, զավակը բերել ես քո վիզն է այդ լուծը, փոխանակը լնի, գիշերը հոգ տանի իր կողակցի հետ, էլ ասա դու գիշերը արթունես մնացել, պարկի մի քիչ հանգստացի, մի քիչ էլ ես այդ լուծը կրեմ։ Կինը թող սովորի լրությամբ, ամենայն հնազանդությամբ, բայց կնոջ հրաման չեմ, դա սովորեցնելու ոչ էլ այլ մարդուն իշխելու, վասնզի հապա լուր կենալու, վասնզի առաջ Ադամը ստեղծվեցավ ու ետքը Եվան, և Ադամը չխապվեցավ, հապա կինը խապվեցավ ու հանցան գործեց ու շատ իրստից, սակայն պիտի փրկվի անիկա որդեծնությամբ, եթե պարկեշտությունով կենա հավատքի և սիրո ու սրբության մեջ, դե թո ես ցածրինը չգրվեր, կինը պիտի փրկվի բազմազավակությամբ ու որդեծնությամբ, ամբողջ կյանքում նա տարին մեկ հատ պիտի զավակ ծնի, դե թո գրվեր, եթե մնա հավատքի սիրո և սրբության մեջ, ինչի համար ասա գրվեր, որ կիներ կան հատուկ երիտասարդներ ես եվրոպական գաղափարի մարդիկ իրականից ամուստանում են ու չեն ուզում զավակ ծնեն, և սա փարավոնի ների միտքն է,
որ նրանք չեն ուզում սուրբերի սերունդը բազմանա, բայց նաև սա էլ է դիվային, բայց եթե չափից ավել ես անում, էլի այդ քո ծնված զավակները դևին են ծառայում, ես էլ է դիվային, ուրեմն չունենալն էլ է դիվային, զավակներ չունենալը, դրան չփափագելը, մենակ լկտի կրքերին հագուր տալը, սա էլ է դիվային, չափից հավել ունենալը լրիվ դիվային է, որտև եթե դու ունենիր 4 զավակ, դա տիրոջը կծառայեր, ունենում ես 14 զավակ, այն վերջի ապականվածը ապականում է բոլորին, ու դժողք են գնում, ու զավակներն էլ ինքան շուտ են իրարից վատ են թորինակում, եսասերը, պիղծը, ինտերնետների մեջ մտնելը, սայդերի մեջ գրվելը, լկտի կլիպներ նայելը ու իրար ղրգելը, իսկ դու սա հոր օգնած 14 զավակի լուծ կրելու մար կինդ մի կոմից ազբաղված գործով, դու մի կոմից, երեխիքը մնացին Քամոսի դաշտում, պղծության շտեմարանում ու կործանվավ քոտունը, դե գնացեք քննեք ու տեսեք քան ընտանիքներ են այդ վիճակին, ու գնացեք այդ քրոջը հարցրեք, ասեմ ա, հոգներ եմ իմ կյանքից, իսկ հիմա լափրկվում որդի ծնությամբ, ու չի կարում մնա հավատքի սիրո ու սրբության մեջ, տեսակ սատանայի խորակ է ծրագիրը, չափից հավել, տվեց գլուխդ կործանեց, վնասեց քե, դրա համար ամեն բանը չափավոր արեք, անգամ ածուտելը չափ անցար չարիքա, կրքի չափ անցար չարիքա, մարմնից բխող ամեն կրքերը ձգտեք հոգու կյանքովը մերցնել, ամեն, քիչ-քիչ սրբությունը կատարելագործեք աստուվախովը, ամուսնացած օրվանից 1-2 տարի հետո արդեն տիրոջմով խնդրեք, որ ժուշկալանակ, հին մարդը այդ կեղտոտ սեռական կրքերով, ցանկություններով հին մարդը հանեք, Քրիստոս տակեք, այդ առաջի տարիներին ոնց ուզում են իրաց ջրամբարից օգտվում են, բայց քիչ-քիչ այդ Տերը մեծանում է, խշմտանքներ առաջանում, եւ մարդու մեջ այդ կրքոտ վիճակը նստում է, սուրբ հոգու սրբության վիճակն է ձևավորում, ամեն, մի 10-15 տարի հետո նայած ընտանիք, միգուցե 10 լինի, միգուցե 8 լինի, ես չգիտեմ, տեսնում ենք, որ լավ աճեն, կինն էլ, ամուսինն էլ սուրբ ու սրբուհի են դառնում, երեխեքն էլ գրքի եւ աղոթքի սիրահարամ են, այսօր մեր ուրերում դա հնարավոր է ու մարդիկ ապրում են, որտեղ Տերը նույնն է երեկ այսօր ու հավիտյան, ուրեմն կինը պիտի փրկվի որդի ծնությամբ, եթե մնա հավատքի ու սիրո սրբության մեջ, սա նույնն է, որ ասում է ամեն մարդ իր կարողության չափով ողորմություն անի, որ չտրտընջա ու դժող գնա, ամեն, հիմի նույնը կփրկվի որդի ծնությամբ, կինը, այն կինը, որ չի ուզում դուստր զավակ ունենա, դևի գերի է, նա չի փրկվի, սա էր ապացուցում, կինը կփրկվի, եթե իր կարողության չափով զավակներ պահի ու ասո զավակներ մեծացնի, ամեն, ու մնա հավատքի, սիրո ու սրբության մեջ, ես մի բազմանդամ երեցի եպիսկոպոսի կնոջ կողքնեի, կագնած էի ժողովում, այրը հարց տվեց, քույրս ասավ, կգաս այցելության գնանք, ուրեմն այդ ամբողջ ժողովրդի առաջ, ինչ ասավ, ես քո նման պարապ չեմ, սաղորը դեսուդեն կոպիտ ասաս թափարեմ, մանգամ, ես տունը հոգսեր ունեմ երեխեք, եւ 10-ից ավել զավակ ուներ այդ, էդի ինձ հերիք էր, իրա այդ անպարկեշտ խոսելը սիրուս չէր բխում, լուծի ծանրությունից, ես չեմ մեղադրում այդ եղբորը, իրանց վարդապետությունն է սխալել, այդ եղբայրն էլ հովիվ է, պետք է գնա ծառայի տկարին այցելի, բայց իր տունը գեհենի զավակներ կդառնան, ասում է երկերկոցի մեջ ես քեզ այգու պահապան եմ դրե, բայց դու քո սեփական այգին անտեր ես թողե, դրա համար եպիսկոպոսների ու սարկավագների երեսների վարքագծի մեջ ամենակարևորը կնոջ եւ դու իրա զավակների վարքն ա, եթե էտի խախտածանա իրավունք չունի երեցու եպիսկոպոս դառնա, անգամ եթե իրա կինը իրա հետ միաբան չէ ու չարախոսը, նա իրավունք չունի ճշմարիտ սարկավագ լինի, ամեն,
Ուրեմն պիտի կինդ քե ավադարիմ լինի ու ոչ մի կին չի ուզա 10-ից ավել, 5-ից ավել զավակներ ունեն, որտեղ չի կարա տանի։ Տարին մեկ հատ զավակ, քուրեր, եթե դուք լսում եք, եթե ձեզանից որևիցե մեկը սիրով 10-ից 15 հատ զավակ կարա ամեն տարի ունենա, տարին մեկ հատ, թո զանգեն, ես ներերություն խնդրեմ ու ես քարոզը ջնջեմ։ Չկա այդ սկին, ու ես շատ քույրերի կողակիցների ասում եմ, ի՞նչ կլինի, գրվածա պիտի փրկվի որդի ծնությամբ։ Եղբայր ասում եմ, մեկից երկու հատ զավակ ունենաս, սաղ կյանքումդ կմոռնաս այդ օրենքը։ Սաղ կյանքումը դու կմոռնաս այդ օրենքը, կջնջես հնարելնի, կհանես էդի։ Էնենց անենք, որ այդ ինչը որ միաբանությամբ չէ, դևիցա։ Եթե ասուց է այդ որդի ծնությունը, կինն էլ սիրով կամաձայնվի, այրն էլ կամաձայնվի, սիրուց կլնի, զավակը սիրով կծնվի, սիրով մի հատ ուրախության աղբյուր կդառնա տերով ընտանիքի մեջ, ամեն։ Ուրեմն ես կետի ծուռը մեկնությամբ և ծննդոց 38 գլխի ծուրը, այդ խոսքը, որ պիտի ընթերցեմ 6-ից 10-ը, սրա ծուրը մեկնությամբ մտրել են երիտասարդ զույգերին, ես ծանր լոծի տակ, որ ավետարանը մոռնան։ Եվ այս վերջի եպիսկոպոսի, թե երեցի այցը Գերմանիայից, որ մեր քուրերը պատմեցին Եվրոպայից, որ եկել են, մտել են ժողովարան, սաղդ մեղքի մեջ եք, ով կարողություն ունի պիտի հղիանա։ Շվարա ու հարց տվեցի, Տեր ասեցի, «Էս ի՞նչ հաշիվա»։ Ասավ, «Զավակս նրանք տեսնում են, որ որոշ զույգեր արթնանում են, գրքին են գնում, ու նրանք այնենց լուծ են դնում սխալ քարոզ տալով, որ նրանք մոռանան գիրքը և չկարողանան լեսվել ու իրենց գարշելի գործերին հակառակ չգնան»։ Ասիկայա, բայց դու ով ես, որ պիտի իմ վրա իշխես, ասես քանի զավակ ունենամ։ Ես և իմ Աստվածը գիտենք, ամեն։ Ես և իմ կողակիցը, քիտդ ինչու համար ես մտցնում իմ ընտանիքի ներքին կողնյան, որ խառնես իրար։ Եվ շատ կույր քույրեր չհասկանալով տրվում են այդ վարսկանովիվներին ու քանդվում է իրանց ընտանիքները։ Ովիվս ասերա պիտի զավակ ունենամ, ենիլ ասվա չեմ ուզում ես, ու վեջ ընկնում է, հովիվդ ո՞վ է, հովիվդ լավ է, թո ոսկես այդ զավակներիդ կանում ես, քուրջան, ես 10 զավակին պահես, ես $50, 20,000 դրամը առ, այդ մանուկներին կոշիկ ու շոր գնի, հովիվը թո հլը եղածին հոգ տանի մեկի չել, ոչ թե գա պարտադրի քեզ, որ դու զավակ ունենաս, գիշերուց երեկ այդ զավակներիդ մասին մտածես, գիրքն էլ դուրս գա քո կյանքից, որ քեզ մերցնի ու սաղ ընտանիքիդ կազմին քամոսին նվիրի, դե տեսար ինչ է լավ, այդ բազմազավակությունը, չափից ավել զավակներ ծնելը քեզի գեհեն տարավ, որ սա պիտի լիներ օրհնություն ու բարիք, դարավ տառապանք ու չարիք, ետքն էլ տառապում ես անդաստիրակ զավակներիդ մինչև կյանքի վերջը կատարած լկտի քայլերով, ճիշտ է, ծնող ես, քեզանից է ծնված, չես կարա փողոց բրախի, կամ եթե թողես էլ հերվիզ լսես իրա տառապանքը, թե ինչ անցանքների մեջ ա, սիրտդ կճմլվի, հոգևորել չես, որ խաչվես ու չմտածես, ամեն։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, մեզի լսող քույրեր ու եղբայրներ, համարը գրված ա պաստառի վրա, ով արծեր կունենա, ես չափից ավել չեմ ուզում մանրամասնեսնեմ, բայց Սուրբ Գրքում շատ համարներ կան, որ շատ լավ ձևի քեզ կասկասնեն, գնացեք աղոտ կարեք, եթե ես պատգամը գլսեք ու հարցեր կարաջանա, կարակ զանգիք։ Վերջինը ծննդոց 38, 6-ից 10, որ սկզբից բառացի օրեն խոսեցի, բայց ուզում եմ Սուրբ Գրայինով կարդամ, որ տեսնեք հայրը ինչ պատվիրեց Հուդան Օնանին և նա ինչը զանցարավ և դրա համար արված կերավ, ամեն։ Ծննդոց 38-րդ գլուխ, կարդամ Էրի պատմությունից, որ նա չարեր արված կերավ, և նա և Հուդան վերելիս գան, և դարձյալ ըղիացավ և որդի ծնեց, և նրա անունը Օնան դրավ, 5-րդ խոսքից, և դարձյալ մի որդի ծնեց, և նրա անունը Սելոմ դրավ, 3 որդի ուներ Հուդան,
Ամբարիշտ քանանացու հետ ամուսնացավ, նրա սերունդը բնաջինջելավ, չորտվավ։ Եվ ինձանից ձեզ խորուրդ, սիրելի քույրեր ու եղբայրներ, Հեթանոսի հետ կյանք չկապեք, անապաշխար կրոնավորի հետ կյանք չկապեք, ձեր սերունդը կնոզովվի, Հուդայի տան օրը կընկնի, ամեն։ Հիշեք Սամսոնին, աչքին աճելի հետ ամուսնացավ, և ինչ լավ, տառապանք ու չարիք։ Բայց ովքեր ասո կամքին ամեմատ, Իսահակի ամուսնության կանոնին ամեմատ, Սուրբ գրքում Իսահակի ամուսնությունն ամուսնության ճշմարիտ օրինակը, ով է ճանապարով անցնի, Աբրամի ասո օրհնություն է ձույքի վրա լինելու, ամեն։ Եհուդան իր առաջնեք տղայ Էրի համար կին առավ, անունը Թամար։ Եհուդայի առաջնեք Էրը չար էր Եհովայի առաջին, և Եհովան սպանեց նրան։ Տեսեք, հարվածեց։ Եհուդան ասաց Օնանին, ուշադիր հասայեց կետը, մտիր քու եղբոր կնոջ մոտ, և տեքրության պարքը կատարիր նրա համար, և քո եղբոր համար սերունդ հանիր, եղբորդ խոսքի տղանը վիրիր, պարզա, որ նրա անունը պովի ազգաբանության գրքում, ամեն։ Ուշադիր, հայրը հետ էր պատվիրը, ուրիշ բան չեր ասել։ Ուրեմն Օնանի ես արարքը Հուդայի մոտ էր ընդունված պաշտպանվելու ձևը, որ նա չարավետի, նա գիտեր, սովորեր էր, մեկից, տղամարդկանցից, ամուսնացածներից հետաքրքրվել էր ոնց անի, որ զավակ չունենա կամ ունենա, ամեն։ Հիմա նայեք, նորից եմ ասում, հայրը ասավ զավակ դու, Օնանը գիտաց, որ սերունդը իրենը չի լինելու, բայց մտավ, հոր կամքին ամնատ, գախնի արավ, ոչ ոք չգիտեր, թե ինչու Թամարը չղիացավ, ամեն, բայց Աստվածներում էր Օնանի կատարած քայլը, նրա համար, Օնանը գիտաց, որ սերունդը իրենը չի լինելու, նրա համար, երբ որ իր եղբոր կնոջ մոտ էր մտնում, որդեն ծնության սերմը գետին էր թափում, որ իր եղբորը սերունդ չտա, պաշտպանվում էր, էտի սովորեր էր իրա մեծերից ու միշտ չգիտեմ, բայց էտի կարար է ձևի ունենար կամ չունենար, և այս բանը, որ նա արավ, ինչը չի շեշտում էտի իր եղբորը զավակ չտալը, այս բանը, որ նա արավ, չար երևցավ Եհովայի առաջին, և նա նրան էլ սպանեց։ Ինչը, ողորմության կարիք ունի եկեղեցին, բերում եմ, կցում եմ գետը, գումարը գնում, բայց ողորմության գանձանակը գումար չեմ դնում, դրա համար ոչ թե որ ես գումարը կցում եմ գետը գնում, դրա համար ինձ ծեծում, որ ես շատ չար եմ, շատ ատում եմ Աստծուն ու ասո գործը, ու չեմ ուզում օգնած լինեմ, վադնում եմ, տեսեք գումարը, բայց տիրոջ գործին չեմ օգնում, նույնը այդ օրդնություն է, որդի ծնության սերմը, տերնա տվողը, այդ օրգանները դրողը, աշխատացրողը, տերնա չէ, ինքը դա փճացրեց, բայց Թամարին զավակ, եղբորը զավակ չտվեց, սերունդը չուզեց բազմանալ, ամեն։ Ուրեմն սա վերցրել են, սարքել են Օնանիզմ, չկա այդպես բան, տենց են պատմում, Օնանի մեղք, և չեն ասում իրական մեխնիշներ, որ այսօր այս պարագայով, այս ձևի սուրբերը, հավատքի լուրջ մարդիկ պաշտպանվում են 5-ատ կամ 4-ատ, 6-ատ զավակ են ունենում, քիչ-քիչ էլ զսպած են դառնում, էլ դրա կարիքն էլ չկա, արդեն այդ չար ցանկությունը հին մարդն իր վրայից անելով վերանում է, հակնում են Քրիստոս, արդեն նրանք ոչ թե ուզում են այդ սեռական կրքերին իրեն ժամանակները տալ, կնոջ հետ միաբան սիրում են Տիմոթեոսներ ծնել և մեծացնել, ամեն։ Այս համարի ծուրը մեկնությամբ երիտասարդ զույգերին դնում են տարին մեկ էդ լուցի տակ, ին ամիսը լրանում է, ծնվում է, զավակը 11, 2-3 ամսը կան նորից էդ ծանը լուց էս քրոջ վզին, դե գնա ու դիմացի, գացեք քննեք, ստուգեք, հարցումներ կատարեք ձեր եկեղեցու բոլոր քույրերին, ով համաձայն է ձեր դրած լուծին,
Եթե սա Աստուծ լիներ, Աստված էլ կարողություն կտար, որ անտրտուշ տանեին, ամեն։ Եվ Աստված էլ այդ զավակներին տիրոջ օրենքի մեջ կպահեր։ Դե գնացեք ու քննեք ու հասկացեք, որ ծուրը մեկնությունը կործանում է հոտին։ Դրա համար Պողոս առաքյալի մասին Պետրոսը բան է գրում, որ Պողոսի կոմից 2-րդ Պետրոս 3-րդ գլուխ 16 խոսքը ընթերցեք։ Պողոսի կոմից գրված, շատ մարգարեների կոմից գրված դժվարիմաց խոսքերը, տգետներն ու անգրագետները ծուրը կմեկնեն իրենց անձի կորստի համար, հասկացաք։ Ուրեմն դե Տիմոթեոս, առաջի Տիմոթեոս 2:15-ը, որ նա պիտի փրկվի խոսքի տարին մեկ որդի ծնությամբ, չկա, այնքան որդիներ ծնի, որ մնա ավատքի սիրո և սրբության մեջ և պաշտպանվի օնանի նման, որ այսօր շատերը պաշտպանվում են, ու արդեն սրբության են ասե, սեռական կրքերը վառել են, վերանալու շեմինը նո Քրիստոս պիտի հագնեն։ Դա հնարավոր է այս օրերին, եւ երբեք էլ Աստված իր սուրբ գրքում գրված կանոնը կատարելու համար հարված չի տալիս իր սուրբերին, ամեն։ Թոտերը փառավորվի, սա բարդ թեմա է, լուրջ թեմա է, ոչ մի եկեղեցին թեկուս կորեկտությունը պաշտպանելու համար չեն խոսե, բայց իրականից սա խնդրանք էր, եւ Սուրբ Օքին հաստատեց, որ քարոզեմ, ամեն։ Արտնացեք, Սուրբ գրքում գրված է, ինչը որ մեղքա, օրենքում գրված է, այս բանը չանեք։ Եթե սա մեղք լիներ, Աստված գիտեր, որ բոլոր իր սուրբերը այդ ձևի քիչ-քիչ ժուշկալ են դառը պաշտպանվելով։ Հաստատ Մովսեսը մոտիկացել է իր կողակցին, Սամվելը, բոլորը, բա ոչ չեն ունեցել, որ նրա սկիները օրտված են իրեն, նրանց արգանն էլ բաց է հելը միշտ օրտնությունը, որդի ծնությունը իրանց հետ հելելա, որտև նրանք օրտնված կիներ են հելը։ Ինչի համար? Ասում են Տերը կուզակը բացի, Տերը կուզակը փակի։ Եթե Տերը բացում է, չի փակում, եթե փակում է, չի բացում, ամեն։ Տերը թողել է դա քո վրա, որ դու զսպված ու ժուշկալ լինես, որ երեխեքի լուծի խաթեր արդեն աղոտ կանես, որ էլ չուզես այդ ծանր լուծը ծանրանա, քիչ-քիչ վերափոխվես սուրբ ու ժուշկալ դառնաս, ամեն։ Թո Տերը փառավորվի, այսքանով ավարտենք այս թեման, և ձեզի խնդրում եմ, սիրելի քույրեր ու եղբայրներ, եթե բաներ կլնի, դժվարիմաց կետեր էր, շատ մանրակրկիտ չես, ես չբացատրեցի ձեզ, բայց ես կարամ ավելի աղոտ կարեք ձեզի բացատրել, Սուրբ գրքի շատ համարներ կարդալ ու ապացուցել, որ անժուշկալությունը մեղկա, գիջություն է դա։ Ասում է ձեր սեռական այդ կրքերը կողոսացիս թղթում, անսանց կրքերը սանձեք, ձին, եթե սանձ չկա բերանը, պարախիս դուրսա, որ քան ուզում վազումա, բայց եթե նրա վրա սանձ ես դնում ու պարախում բռնում և կապում ես, նա էլ չի կարա վազի, ուրեմն ձեր կրքերը անսանձ են, անհագ են, այս մարմինը ագահա, իշքան նրան սնեք կբազմանա, իշքան ուտեք էլի կուզի, դրա համար զրկեք սրան իր բոլոր աճույքներից, քիչ կերակրեք, ասում է ոմանք ագահավարի կերակրվելով իրենց անառակության տվին, մի քիչ մարմնի սնունդը քչացրեք, որ կրքերը մարեն, հոգու սնունդը շատացրեք, որ հոգևոր կրքեր զարգանան ձեր մեջ, ամեն։ Իսկ եթե հոգին չեք սնում, մարմինն եք սնում, դա հոգևոր կրքերը պետք է մարեն, մարմնի լկտի կրքերը պտի երան ձեր մեջ, քանի դու հոգով չլսվեք, աղոտքի գրքի կյանքը չշատանա, ոչ մեկը չմտածեք, որ կարակ այդ սեռական կրքից ազատվեք ու սուրբեր դառնաք, իսկ Սուրբ Իսուսը ու բոլոր դարաշրջանի սուրբերը սեռական կրքերից ազատագրվածներ են էլ, նոր արարածներ, ամուսնացածներն էլ չամուսնացածի պես, ամեն։ Եվ այդ անմաքուր հարաբերությունը, որ Ղերտացի 15-ում կարդացի, որը բարի էր, օրինավոր էր, բայց Սուրբին վայել չէր, մեկ օր Սուրբը հին մարդ իր գործերը հանելով ազատագրվում է ու հագնում է Քրիստոսը, և Քրիստոսը ոչ մի սեռական կիրք, սեռական չարնայվածք, սեռական միտք չունի, ամեն։ Դե բերեք աղոթենք, որ Աստված մեզի պարգևի
Այս սուրբ ու անարատ սեռական կրքերից ազատագրված շուշկալ վիճակը ու խնդրենք, որ մեր մեջ սեռականի փոխարեն հոգևոր կրքերը զարգացնի։ Մարմնավոր զավակ ծնելու, լուծերի տակ մտնելու փոխարեն հարուրատ հոգևոր զավակներ ծնենք։ Այդ զավակները լուծ չեն դառնա, պատրաստի կգան ու քո օգնականները Տերովը կդառնան։ Ամեն։ Աղոթենք, թո Տերը փառավորվի, այսքանով ավարտեցինք այս որդեծնության թեման։ Ուրեմն որդեծնությունը թող օրհնություն դառնա, ոչ թե տառապանք ու չարիք շատերի համար։ Փառք քեզ սքանչելի Տեր, փառք քեզ գովելի Տեր, պատիվ մեծություն, օրհնություն, բարաբանություն քեզով Տերերի Տեր, թագավորների թագավոր։ Շնորհակալ եմ քեզանից Տեր այս պատգամը փոխանցելու համար, որ տվեցիր անարժանիս, որ ես էլ փոխանցեմ քո դուստրերին և որդիներին, որ ծուր վարդապետների սխալ մեկնություններից գերված տարապում ու տանջվում են, որ աստվածաշնչի խոսքը ծուրն են մեկնել և քո դուստրերի և զավակների մեջ տկար խշմտանք են առաջացրել, և նրանք էլ չեն հասկանում, թե ինչ են կատարում ու կույր-կույր դժողք են գնում։ Իրենց զավակները Տեր Աստվածը չեն կարողանում դաստիարակել, որովհետև չափից շատ է, և նրանք բոլորը նվիրում են Քամոսին և աշխարի մերսալի կյանքին։ Խնդրում եմ քեզանից արտնացրու բոլոր քույրերին ու եղբայրներին, թող հրաժարվեն այդ անժուշկալ վիճակներից, նվիրվեն գրքի աղոթքի կյանքին, սեռական կրքերը կվառի, կվերանա ու հինը կանեն, Քրիստոս քեզի կհագնեն ու դու իրենց մեջ կնվիրես հոգևոր կրքերը, հոգևոր զավակներ ծնելու և Տիմեթեոսներ պատրաստելու, այդ բարի փափագները կդնես ճշմարիտ հովիվների մեջ և անժուշկալությունից ու գիջությունից կազատագրես և քո սուրբ ու անարատ նոր արարած վիճակին կհասցնես։ Դու ասել ես անոնք, որ Քրիստոսի մեջ են, հիներ անցան, ամենքը պիտի անորպես քայլեն, խոսեն ու գործեն, բայց դու երբեք չես ունեցել որևէ սեռական նայվածք ու միտք, Իսուս ջան, ու մեզ էլ է շնորհել, որ այդ անխմոր բնությունը ունենանք, քեզիպես քայլենք, խոսենք ու գործենք, զսպված ու ժուշկալ կյանքով ապրենք, քո անունին փառք ու պատիվ բերենք։ Բայց այսօրվա աղանդավորները Տեր, անժուշկալությամբ ու լկտիությամբ քո անունին հայհոյանք են բերում և իրենց զավակների անդաստիրակ վարքով քո անունը հայհոյել են տալիս։ Ողորմե նրանց, թող արթնան անզղջան ու ապաշխարեն։ Փառավորվիր Հայր սքանչելի, որդուդ Իսուսի անունովը, Amen.